Դիմակ չկրելու համար Վլադիմիրի վարած մեքենան կանգնեցրել են Երևան-Սևան ավտոճանապարհի միջմարզային անցակետում, ասում է արտակարգ դրության ժամանակահատվածում առաջին անգամ Երևանից դուրս են եկել տան համար պարագաներ գնելու։ Դիմակ չէին կրում, քանի որ մեքենայում ընտանիքի անդամներով էին։ Դուք ինձ եք հարցնում, ես էլ ձեզ հարցնեմ։ Իմաստը որն է, եթե մի ընտանիքի անդամներ ենք, օրը 24 ժամ մենք իրար հետ ենք, 24 ժամ պետքա դիմակ կրենք տանը, բայց ավտոյի մեջ դիմակ չկրելու համար ինչի պետքա տուգանվենք։ Մյուս վարորդը պարզվեց նույնպես որդու հետ է երթևեկում, դիմակ չկրելու համար տուգանվել է։ Հետաքրքրվեցինք, թե ինչ կարծիք ունի գործող սահմանափակումների արդյունավետության մասին։ Ամեն ինչ լավ է, ամեն ինչ ճիշտ է, վճարենք, բյուջեն շատացնենք, բոլոր առողջ լինեն, լավ լինեն, լավ եղեք։ Այո, բյուջե լեսնելու համար։ Այս անցակետից շարժվում ենք մեկ այլ Երևան Զովունի միջմարզային ավտոճանապարհ։ Պարզվում է, այստեղ որևէ անցակետ չի գործում։ Կապ հաստատեցին ոստիկանության հասարակայնության հետ կապերի վարչության պետ Աշոտ Ահարոնյանի հետ։ Նրա խոսքով ոստիկանությունը անցակետերի տեղորոշում է կատարում, գնահատելով առկա իրավիճակը։ Համավարակի հնարավոր տարածումը կանխելու նպատակով ոստիկանությունը երեք օր դրել էր զերծ մնալ հանգստյան օրերին ուխտագնացություններ ու արշավներ կազմակերպելուց։ Ոստիկանությունը հայտնել էր նաև մի շարք ուխտատեղիներում, այդ թվում Ղալթաղչիի Սուրբ Հովհաննես Մատուռի շրջակայքում և Ծաղկավանքում ծառայություն իրականացնելու մասին։ Հենց այն տեղ էլ որոշեցին ուղևորվել։ Տեսնելով սրբատեղի տանող ճանապարհին ավտոմեքենաները, պարզեցինք, չնայած օրդորին, այնտեղ մեծ թվով քաղաքացիներ կային։ Փոխարենը ծառայություն իրականացնող ոստիկաններ չկային։ Ի դեպ, տուրիստական ընկերություններից մեկի Facebook-յան live-ի միջոցով տեղեկացանք, որ այսօր առավոտյան մարդաշատ է եղել նաև Ղալթաղչիի Սուրբ Հովհաննես Մատուռի տարածքը։ Ոստիկանությունը հայտարարել է, որ այս հանգստյան օրերին, ընդհանրապես այս օրերին խուսափեն այսպիսի վայրեր գալու ստերակեի։ Եթե բոլոր միջոցները պահպանում ես, խնդիր չկա։ Հեռավորությունը, անվտանգությունը, ամեն ինչը պահպանում ես, ոչ մի խնդիր չկա։ Չեմ լսել։ Իրականում չեմ լսել։ Հենց նոր հանեցինք, պահել ենք անվտանգության նորմերը, աղջիկներն ունեն։ Բոլորս միասին պահել ենք։ Մենք ներսում մենակ կրում ենք դիմակները, բայց ձեռնոցներ, որը որ արդեն հանեցին, պաշտպանված եկել ենք։ Ուղղակի բաց տարածությունը արդեն առանց դիմակ ենք։ Սուրբ բանը ոչ մի բանը չի խանգարում, ոչ մի հիվանդություն չի խանգարում։ Երևի ժողովուրդը սիրում է այսպես տեղեր հանգստի վայրեր, հանգստի ժամանակ հաճախել։ Իմ կարծիքով դա է նպաստում, որ բավականի շատ է լինում։ Ծաղկավանքի տարածքում մեր տեսախցիկի արձանագրած տեսարանի մասին ոստիկանությունից մեկնաբանություն չտվեցին։ Այդուհանդերձ իրավիճակի մասին վարչապետի հետ ճեպազուրույցի ընթացքում կարճ մեկնաբանությամբ հանդես եկավ ոստիկանապետը։ Ցանկանամ հորդորել այս հանգստյան օրերին զերծ մնալ մասսայական միջոցառումներ իրականացնելուց, արշավներ, ուխտագնացություններ կազմակերպելուց, ինչը նաև հղի է համավարակի տարածման վտանգով։ Մենք սրա մասին ոստիկանությունը արդեն իսկ հանդես է եկել հայտարարությամբ և կխնդրեմ պահպանել, որովհետև այսօր արդեն որոշակի ուխտատեղիներում նկատվել է քաղաքացիների շարժ։ Քաղաքացիներն ասում են, որ ոստիկանության հայտարարության մասին տեղյակ չեն եղել։ Միևնույն ժամանակ արձանագրում, որ սրբավայր մուտք գործելիս այցելուների մեծամասնությունը եղել է դիմակներով։ Նազելի Ստեփանյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։